Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման համաձայնագրի տեքստի վերաբերյալ բանակցություններն ավարտված են տեքստի համաձայնեցմամբ, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա երկրները քննարկում են ստորագրման ժամկետների եւ վայրի մասին հարցերը։ Նախկինում չհամաձայնեցված երկու հոդվածների մասին խոսելով վարչապետն ընդգծել է, որ նախագծով ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը սահմանին պետք է չտեղակայեն երրորդ երկրների ուժեր։ Մյուս դրույթով պետք է փոխադարձաբար հետ կանչեն միջազգային ատյաններում գտնվող հայցերը։ Այս երկու դրույթների շուրջ երկար բանակցելուց հետո հայկական կողմն արձանագրել է, որ ձևակերպումները կարող են ընդունելի լինել։ Վարչապետը վերջին խմբագրումը կոմպրոմիսային տեքստ է անվանել։ Ուզում եմ ընդգծել, որ խաղաղության համաձայնագրում միակողմանի ոչ մի դրույթ չկա։ Սա շատ կարևոր ընդգծում է։ Այսինքն խաղաղության համաձայնագրու նախագծում չկա մի դրույթ, որ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը եւ չի վերաբերվում Ադրբեջանին։ Դա է պայմանագրի էությունը։ Բաքվից հայտարարություն է եղել, որ այժմ Հայաստանը պետք է քայլեր անի նոր սահմանադրություն ընդունելու եւ ԵԱՀԿ Մինսկի խումբը լուծարելու մասին։ Փաստաթուղթը կստորագրվի, եթե դեռ չկան այս հարցերի լուծումները։ Վարչապետի խոսքով սահմանադրության փոփոխության հետ կապված քննարկում չկա։ Տեսեք, նախ մեր դիրքորոշումը ես արտահայտել եմ, որ մենք կարծում ենք, որ առավել եւս Սահմանադրական դատարանի նախորդ տարվա սեպտեմբերի կարծեմ որոշումից հետո ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի կամ որևէ այլ երկրի նկատմամբ։ Երկրորդը, մենք կարծում ենք, որ Ադրբեջանի սահմանադրությունում կան տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, բայց այս բոլոր հնարավոր ընկալումների հետ կապված կա հիմա արդեն նոր իրողություն։ Որն է այդ նոր իրողությունը։ Այդ նոր իրողությունը խաղաղության համաձայնագրի նախագծի համաձայնեցված տեքստի առկայությունն է։ Իսկ խաղաղության համաձայնագրի համաձայնեցված տեքստը բոլոր այդ մտահոգությունները հասցեագրում է, լուծում է, հասկանում եք։ Եվ մենք հիմա առաջիկա քննարկումներում կփորձենք Ադրբեջանի հետ խոսել այս հարցի վերաբերյալ եւ տեսնել որն է նրանց դիրքորոշման հիմնավորումը։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրել է նախկինում իր արած հայտարարությունը, եթե Ադրբեջանը կարծում է, որ Հայաստանի սահմանադրության տեքստում կան տարածքային պահանջներ, ապա մենք էլ կարծում ենք, որ Ադրբեջանի սահմանադրությունն է Հայաստանի Հանրապետությունից տարածքային պահանջներ պարունակում։ Նախկինում ասել եմ դրա մասին, հիմա էլ առավել եւս հիմա, երբ որ ունենք համաձայնեցված տեքստ, երկու կողմից հաստատված, որ տեքստը համաձայնեցված է, առավել եւս հիմա ասում եմ, որ խաղաղության համաձայնագրի նախագծի առնվազն 3 հոդվածներում այդ խնդիրներին անդրադարձ կա եւ այդ հարցերը լուծված են։ Եվ ասում եմ, որ այդ թվում երկկողմ քննարկման արդյունքում, եթե այդ հարցը կքննարկենք այն հարցը, որ Ադրբեջանի սահմանադրություն տարածքային պահանջների պարունակում Հայաստանի նկատմամբ եւ մենք ինչու ենք համարում, որ խաղաղության համաձայնագրի տեքստը լուծել է այդ խնդիրը, այդ թվում Ադրբեջանի սահմանադրության մեջ Հայաստանից տարածքների պահանջների պահանջում։ Նիկոլ Փաշինյանը կրկնել է սահմանադրության հարցերը ներքին հարցեր են եւ Ադրբեջանի հետ չեն քննարկվում։ Վարչապետն անդրադարձել է նաեւ Բաքվում պահվող հայ գերիների հարցին եւ շեշտել, եթե հարցը դեռ չի լուծվել եւ համաձայնություն չկա, դա չի նշանակում, որ Հայաստանը հարցը չի բարձրացրել։ Իսկ խաղաղության համաձայնագրում արտահանձնման վերաբերյալ դրույթ չկա։ Արդյոք համաձայնագրում կա Եվրամիության դիտորդներին սահմանից հետ քաշելու հարց, հետաքրքրվել են լրագրողները։ Վարչապետը մանրամասնել է համաձայնագրում դիտորդների մասին ոչ մի բառ չկա, խոսքը երրորդ երկրների ուժերի չտեղակայման մասին է։ Սա նշանակում է, որ խաղաղության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը երրորդ երկրների ուժեր չպետք է տեղակայեն սրանից բխող բոլոր հետևանքներով։ Մենք ըստ էության նախապես հայտարարված մեր դիրքորոշումը չենք փոխել, որովհետև մենք փոխել ենք մեր ընկալումը տեքստի վերլուծության արդյունքում, արդեն ասացի, որ մենք այդ թվում անվտանգության խորհրդում ունեցել ենք քննարկում եւ եկել ենք այն եզրակացության, որ այս փոխանակումները ուղարկեցին, համաձայն չենք, այդ process-ը արդեն իսկ սպառել է եւ մենք անցանք հաջորդ փուլին վերլուծելով խաղաղության համաձայնագրի
տեքստը ամբողջության մեջ եւ այդ վերլուծության արդյունքում եկանք հետեւության, որ մենք կարող ենք համարել, որ 4 տարվա բանակցությունների արդյունքում ձևավորված այս կոմպրոմիսային տեքստը կարող է ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության համար։ Հնարավոր է արդյոք Մեղրդիով Ադրբեջանին ճանապարհ տրվի հարց է հնչեցրել լրագրողը։ Վարչապետն արձագանքել է Հայաստանի մոտեցումը խաղաղության խաչմերուկ նախագիծն է։ Այն ինչ տեղավորվում է խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ, մենք իհարկե պատրաստ ենք իրագործել։ Ես ոչ միայն չեմ բացառում, այլև հաստատում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է հաղորդակցությունները տրանսպորտային եւ տնտեսական հաղորդումները ապաշրջափակել, այդ թվում Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության շրջանակներում։ Ապաշրջափակման մասով Հայաստանն այս պահին սպասում է Ադրբեջանի պաշտոնական պատասխանին եւ եթե այն լինի, Երևանը հաջորդ վայրկյանից կսկսի իրագործումը, նշել է երկրի ղեկավարը։ Վարչապետը կրկին անդրադարձել է վերջերս պարբերաբար քննարկման առարկա դարձած հարցին, թե ով է իրեն բերել իշխանության։ Կներեք, Ռոբերտ Քոչարյանը չէր իր ասուլիսում վերջերս տեսա հայտարարել, որ հարցրել եք դուք եք հարցրել թե ուրիշ մեկը, որ ասել են, բա ինչի պարտվեցիք ընտրությունները, ասեց, որովհետև ժողովուրդը դուք եք հարցրել, ասեց, որովհետև ժողովուրդը քվեարկել է Նիկոլ Փաշինյանի օգտին։ Վերջում հարց է հնչել Բաքվից ռևանշիստական հռետորաբանությամբ արվող հայտարարությունների մասին, ինչպիսին է օրինակ Արևմտյան Ադրբեջանի թեզը։ Վարչապետը հստակեցրել է, պայմանագրում համաձայնեցված դրույթ կա, որ խաղաղության տրամաբանությանը հակասող գործողություններ պետք է տեղի չունենան թե Ադրբեջանում, թե Հայաստանում, ինչը նշանակում է, որ նման հայտարարություններ պետք է չարվեն։ Փաշինյանը հիշեցրել է, խաղաղության համաձայնագրում կա համաձայնեցված դրույթ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, չունեն միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ եւ ապագայում էլ նման պահանջներ առաջ չեն քաշելու։ Մուշեղ Իսախանյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։